Բարի առավոտ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, Կոտայք TV-ի եթերում իր աշխատանքն է սկսում ամենապոզիտիվ եւ ամենաինֆորմացիոն հաղորդումը Բարի լույսը։ Իսկ ձեզ համար տաղավարում աշխատում եմ ես, Ալիտա Եղիազարյանս։ Հիմա առաջարկում եմ պատրաստեք սուրճ, թեյ կամ համեղ նախաճաշ եւ հետևեք մեզ, քանի որ այսօր մեր եթերը լինելու է շատ հետաքրքիր եւ զրուցելու ենք շատ ինֆորմացիոն եւ հետաքրքիր թեմաներից եւ խոսելու ենք շատ հետաքրքիր մի հյուրի հետ։ Իսկ մինչ այդ առաջարկում եմ օրը սկսենք օգտակար խորհուրդներով եւ այսօր միասին խոսելու ենք վիտամին C-ի մասին։ Թվում է, թե վիտամին C-ի մասին ամեն ինչ հայտնի է, չէ՞ որ այն բազային միկրոտարերից մեկն է, որի մասին շատերը գիտեն դեռ մանկուց եւ օգտագործում են դրաժեների, փոշու կամ ցիտրուսային մրգերի տեսքով։ Իրականում վիտամին C-ի շուրջ բավական շատ միֆեր կան եւ հարց է առաջանում, թե դրանցից որ մեկին հավատալ եւ որ մեկին ոչ։ Այս վիտամինը, որը հաճախ անվանում են ասկորբինաթթու, օգնում է վերականգնել հյուսվածքները եւ հակաօքսիդանտային հատկություն ունի։ Ավանդաբար համարվում է, որ առավելագույն վիտամին C կարելի է ստանալ ցիտրուսային մրգերից։ Այդ է պատճառը, որ մրսածության ժամանակ պետք է անսահմանափակ քանակությամբ կիտրոն եւ նարինջ օգտագործել։ Սակայն չպետք է մոռանալ, որ մեծ քանակությամբ վիտամին C պարունակում է նաեւ կիվիի, մաղադանոսի եւ բրուսելան կաղամբի մեջ։ Վիտամին C-ի աղբյուր է նաեւ մասուրը, չիչխանը եւ բուլղարական քաղցր պղպեղը։ Հատկանշական է, որ տարիքի հետ վիտամին C-ի պահանջն օրգանիզմում մեծանում է։ Միջինից բարձր տարիքի մարդիկ, ինչպես նաեւ բուսական դիետաներ պահողները եւ ծխողները ասկորբինաթթվի կարիք շատ ունեն։ Ինչ վերաբերվում է հավելյալ վիտամին C օգտագործելուն, ապա դրա չափաբաժինը եւ տևողությունը պետք է նշանակի բժիշկը։ Վիտամին C-ն ունի նաև հակամանրեային հատկություններ, նպաստում է իմունիտետի ձևավորմանը, արագացնում է նյութափոխանակությունը։ Սակայն այս վիտամինի չարաշահումը կարող է լրջորեն վնասել ստամոքսը, առաջացնելով խոց, գաստրիտ, ինչպես նաև ալերգիա։ Այս վիտամինը հանդիսանում է անհրաժեշտ սննդանյութ մարդու համար, սակայն օրգանիզմը ի վիճակի չէ ինքնուրույն արտադրել այս վիտամինը։ Ուստի վիտամին C-ն պետք է ստացվի արտաքին աղբյուրներից, ինչպիսիք են սննդամթերքները կամ սննդային հավելումները։ Վիտամին C-ն օգնում է իմունային համակարգին, աջակցելով դրա տարբեր գործառույթներին։ Այն հանդիսանում է հզոր հակաօքսիդանտ եւ մասնակցում է ազատ ռադիկալների դեմ պայքարին։ Այս վիտամինը նաեւ աջակցում է լեյկոցիտների աշխատանքին, որոնք հանդիսանում են իմունային համակարգի կարևոր բաղադրիչներից մեկը։ Իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, առաջարկում եմ դիտենք տեսահոլովակ եւ շարունակենք մեր թողարկումը։ Վայելեցինք հաճելի երաժշտությունը, հիմա վերադարձանք, շարունակում ենք մեր եթերը եւ ես արդեն սիրով ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Այսօր զրուցելու ենք լոգոպեդ Քրիստինա Խարատյանի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ մեր հրավերը ընդունելու համար եւ ինչպես է սովորաբար սկսվում ձեր առավոտը որպես բժիշկ լոգոպեդ։ Լոգոպեդ, ավելի շատ բժշկական հաստատությունները ավարտող մարդկանց է, հա, կոչումը, բայց քանի որ ես պաշտպանել եմ դիսերտացիան, նաև համարում եմ մանկավարժական գիտությունների թեկնածու, անգլերենով PhD դոկտոր, բայց ոչ բժիշկ։ Մի փոքր ուղում արեցի, առավոտս հապճեպ է սկսվում, կարծում եմ զբաղված մարդկանց ցանկացած բազմազբաղ մարդու առօրյայի նման, չեմ առանձնացնի իմ առօրյան հատուկ ինչ-որ կետերով, սակայն շտապելս նպատակ ունի, որ հասցնեմ բալիկներից շուտապույտ ընդունել եւ հաջորդական իրենց գրաֆիկին համապատասխան զարգացումը ապահովեմ։ Այսօր մենք խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայից, որը հատկապես ինձ թվում է պետք է ծնողներին, որ երեխաների հետ կապված խնդրից, ինչպես է սկսվում երեխայի խոսքը, ինչպես է զարգանում նորածնային տարիքից մինչև արդեն դպրոցական տարիք, ինչ փուլերով է անցնում։ Շատ կարևոր հարցի շուրջ ենք խոսելու, համենայն դեպս ոչ միայն իմ մասնագիտական առումով կարևոր, այլ բոլորի համար կարևոր, քանի որ ամեն օր գրեթե առնչվում ենք այս խնդրի հետ եւ ծնողները երբ դիմում են ինձ, հենց նմանատիպ հարցեր են տալիս եւ լավ է, որ ծնողավարման ինչ որ մի փոքրիկ մաս կլրացնենք այս մեր հաղորդաշարի ընթացքում։ Ուրեմն այսպես, խոսքի զարգացման փուլերը ինչքան էլ այսօրվա տենդենսը գնում է նրան, որ մարդիկ որոշում են, որ որոշակիորեն հապաղումները նորմայի շրջանակներում են տեղավորվում, սակայն դեռ բժշկագիտական, մանկավարժ
մանկավարժական հետազոտությունները դա չեն փաստում եւ չափորոշիչները միևնույնը մնում են նույնը, անկախ նրանից, որ շատանում է խոսքի զարգացման հապաղում ունեցող երեխաների թիվը։ Հետևաբար այդ սանդղակները, այդ չափորոշիչները պետք է գրագետորեն շարունակեն հետևել ծնողներն էլ, մասնագետներն էլ, որպեսզի ավելի լուրջ խնդիրների առաջ չկանգնեն երեխաները իրենց զարգացման ամենակարևոր վաղ փուլերում։ Եվ շարունակելով ասեմ, որ նորածնային շրջանից սկսած կարելի է հետևել երեխայի հաղորդակցման զարգացմանը։ Առաջին հաղորդակցման շփման պարտները մայրիկն է եւ երեխան աչքի կոնտակտ է հաստատում իր մոր հետ կերակրման ընթացքում, ապա ամիսներ անց նաև փնտրում է հայացքով մայրիկին, ապա հետևում է մյուս հարազատներին, նոր մարդկանց առօրյա հայտնվելն է նկատում եւ այս ամեն ինչը թվում է թե պարզ նորմեր են, բայց սրանք զարգացման մասին են խոսում, երեխայի հաղորդակցման զարգացման մասին, որը հիմք է հետո հանդիսանալու խոսքի զարգացմանը եւ հետո գալիս են ժեստերի զարգացումը, մատնացույց է անում երեխան իր համար ցանկալի առարկաները կամ ինչ-որ բան բացատրելու, հասկացնելու համար եւ դա որպես կանոն, բնականon պետք է ձևավորվի, ոչ թե ուսուցանելով։ Սա ես միշտ շեշտադրում եմ, որովհետեւ եթե ուսուցանում ենք մատնացույցը, դա նշանակում է համենայն դեպս արդեն ունենք հապաղում այդ շրջանում եւ այդ ոլորտում։ Նաև շատ հաճախ ծնողները նորածնային տարիքից կամ արդեն փոքր մեծ տարիքից 1-2 տարեկան երբ որ լինում են երեխաները արդեն ինչ որ բաներ են սկսում սովորացնել, թե տառերը կամ թե ինչ որ փոքր բաներ սովորում են որ արտասանեն, դա որ տարիքից է ճիշտ, որպեսզի երեխան նաև կարողանա ճիշտ ընկալել եւ հասկանալ։ Ահա։ Մատածույցի մասին խոսեցինք, հասանք գղղանքի թոթովանքի փուլը եւ բոլորս մեր շրջապատում ականատես եղել ենք հաստատ, որ փոքրիկը անպայման երգում է, գղղում է, թեկուզ պարկած դիրքում շարժումները սահմանափակ են, բայց ինչ որ ձայներ է արձակում եւ դա շատ նորմալ է։ Այս փուլից սկսած ծնողները, հարազատները պետք է փորձեն նմանակել երեխայի այդ փոքրիկ ձայները եւ մոտիվացնեն երեխային ավելացնելու դրանք եւ դեպի մի տարեկանը արդեն երեխան վանկեր պետք է արտաբերի եւ որոնք արդեն կամած վերածվեն բառերի եւ դիմի ծնողին, մայրիկին, հայրիկին հենց այդ բառերով, որոնք որ նախնական վանկային բնույթ էին կրում, իսկ ապա վերենացվում բառերի եւ մինչեւ 1.5 տարեկանը պետք է երեխայի առաջին բառերը ի հայտ գան, առաջին բառեր, որոնք որ օգտագործում է երեխան ինքնուրույն եւ նմանակող բառեր, որ փորձում է արդեն նմանակել ծնողին, մայրիկին, շրջապատի մարդկանց։ Իսկ երբ որ խոսքը ուշանում է, դա հիմնականում ինչ խնդիր է եւ պատճառները եւ նշանները, որպեսզի ծնողները արդեն կարողանան կանխարգելել եւ դիտարկել իրենց երեխայի զարգացումը։ Ես գիտահեն պատասխաններ եմ սիրում տալ, որովհետեւ վարկածները եւ ենթադրությունները այդքան էլ համոզիչ չեն նախ ինձ եւ ապա նաեւ հանրույթին, դրա համար վիճակագրական տվյալներով խոսենք, ուրեմն վերջին 10-ամյակում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւ ԱՇԱ-ն, ամերիկյան խոսքի, լեզվի եւ լսողության ասոցիացիան է ԱՇԱ-ն, որ հետազոտություններ են իրականացնում եւ փաստացի արդյունքներ ներկայացնում, այնտեղ նշվում է, որ վերջին այս շրջանում 5-ից 8%-ով աճել է երեխաների խոսքի զարգացման հապաղում ունեցող դեպքերը երեխաների, հետևաբար ամբողջ աշխարհում կարելի է նշել, որ այս տենդենսը նկատելի է այսօր։ Եվ ինչով է դա պայմանավորված։ Ի սկզբանե խնդիրը կայանում է կենսաբանական հիմքերի մեջ եւ դա կապ չունի վերջին շրջանում թե ընդհանուր առմամբ սա եղել է միշտ, այսինքն երբ որ ներծննդաբերական ներարգանդային շրջանում երեխան որոշակի դժվարություններ ունենում զարգացման process-ում, նյարդային համակարգը եւ այլ ձևավորման հետ կապված որոշակի դժվարություններով է լինում կամ լինում է վաղաժամ ծնունդ, մի խոսքով կենսաբանական հիմքերը, սակայն այդ թիվը
այս պարագայում այդքան էլ մեծ չի, քանի որ հիմա ավելի շատ սոցիալական, միջավայրային գործոններն են մեծ ազդեցություն ունենում երեխաների խոսքի զարգացման վրա, այդ թվում տեխնոլոգիաների զարգացումը, այդ թվում բազմազբաղ ծնողների առօրյան, որ քիչ ժամանակ են կարողանում տրամադրել երեխային անձնական շփում, հաղորդակցման, խոսքի զարգացման համար հիմքեր ստեղծելու, խաղային միջավայր եւ այլն։ Հետևաբար կարելի է այս պարագայում նշել տեխնոլոգիաների դերը, որոշակի թիվ են կազմում համավարակների շրջանում երեխաների սահմանափակումների հանգամանքը COVID-19-ի ժամանակ դիմակների կրելը արդեն ստատիստիկայի մեջ է ներառվում, որ երեխան խոսքը նմանակելու համար անմիջական շփման ընթացքում պետք է նաև բերանային շարժումների եւ նմանակում կատարի, սակայն այդ փուլում մոտավորապես 2 տարի դա կրեց սահմանափակող դեր երեխայի խոսքի զարգացման համար։ Հետևաբար պետք է ժամանակին համակայլ եւ ուշադիր լինել, իսկ լուծումների մասին 2 բառ հնարավորինս սահմանափակել մինչեւ 3 տարեկան երեխայի շփումը տեխնոլոգիաների հետ։ Իդեպ կարող եմ այստեղ մի բան էլ ասել, որ բնականոն զարգացման ընթացքում շատ հաճախ երեխան ինքն էլ ցանկություն չունի տեխնոլոգիաների միջոցով ինչ-որ բան սովորելու։ Հետևաբար, եթե երեխան ցանկություն չունի, հետաքրքրված չէ, մի ստիպեք, մի գրավեք էկրանով երեխային, որովհետև այդ տարիքը հենց ամենալավ փուլն է խոսքի հաղորդակցման զարգացման համար եւ մարդուց խոսք սովորելը ամենահաջող տարբերակն է մարտահրավերի համար։ Նաև այս տեխնոլոգիաների զարգացման հետ զուգահեռ մենք կարող ենք նշել, որ այս խնդիրը խոսքի ուշ զարգացման հետ կապված նաև ժառանգական բնույթ ունի։ Այո, ես կենսաբանականի մեջ ժառանգականը չնշեցի, միանշանակ դուք ժառանգական ֆակտորը կա եւ շատ հաճախ ժառանգական ֆակտորը ունեցող մարդիկ իրենց փորձն ու օրինակը սիրում են ներկայացնել որպես նորմա, սակայն կան դեպքեր, որ ընտանիքներ, որտեղ որ երեխայի խոսքը ուշ է իրոք զարգանում եւ դա իրենց ազգային առանձնահատկությունն է, հա, ժառանգական բնույթ կրող, բայց դա տարածել բոլոր մյուս հարազատների կամ շրջապատում եղող երեխաների շրջանում սխալ կլինի։ Իսկ երբ որ երեխաները մեծանում են, այսպես ասած, երկլեզու ընտանիքներում ունեն, երբ որ ծնողներից մեկը ռուս է կամ այլ ազգ, դա որքանով է ազդում երեխայի ուշ խոսքի վրա։ Հաջորդ գործոնը միջավայրայինի մեջ մտնող գործոններից շատ կարևոր այսօր էլի արդի խնդիրներից հենց դա է նորմա է, երբ որ բազմազգ ընտանիք է, երբ որ ծնողները իրենք տարբեր լեզուներով են խոսում եւ դա իրենց երեխային էլ է ժառանգաբար որոշակի հիմքեր փոխանցել եւ իրենք նաեւ այդ մարտահրավերներին պատրաստ են, քանի որ ամուսնանալով գիտակցում են, որ բազմալեզու միջավայր է երեխան ներառվելու, մի փոքր ավելի զգոն ու սթափ են լինում այդ դեպքերում ու խոսում են մեկ լեզվով եւ երեխան արդեն բնականon ձևավորում է որոշակի խոսք եւ ապա նոր փոխում են լեզուն, բայց դրան զուգահեռ այսօր ունենք էկրանից եկող օտարալեզու մուլտֆիլմեր եւ հաղորդաշարեր, որոնք շատ ավելի գրավիչ են երեխաներին, քան մեր տեղական հայկականը եւ հետեւաբար հայերեն խոսք լսելով տանը եւ էկրանից այլ լեզուներ, դա նույնպես խոչընդոտելու է երեխայի խոսքի բնականon զարգացմանը, ինչու, որովհետեւ պաշարը իմպրեսիվ խոսքի, այսինքն խոսքի ընկալման պաշար ավելի շատ է լինում, քան արտահայտչական խոսքի հնարավորությունները տվյալ պարագայում եւ երեխան դանդաղ յուրացնում է տարբեր լեզուների նույն չափի միգուցե բառապաշարը եւ հետեւաբար ուշանում է նաեւ խոսքը։ Օտարալեզու մուլտֆիլմերի եւ ֆիլմերի մասին խոսեցինք, բայց շատ հաճախ ծնողները ասում են, որ լավ է, որ երեխան նայում ունենա ռուսերեն, անգլերեն ֆիլմեր, քանի որ դա նաեւ կարողանում է սովորել լեզուն։ Ինչով է դա օգտակար եւ նաեւ խոսեցինք վնասներից, բայց օգտակարություն ունի նա իր մեջ։ Տարիքային առանձնահատկությունները պետք է այս դեպքում հաշվի առնենք։ Ես ինքս ունենում եմ դեպքեր, երբ ծնողը դիմում է ինձ, երեխան հնչյունները լավ չի արտաբերում եւ խնդրում է, որ օրինակ ռուսերենով աշխատենք, որովհետեւ ուզում է
նախնական լեզուն լինի երեխայի ռուսերենը, ապա հայերենը միշտ կսովորի, այդպես մեկնաբանելով։ Ես համաձայնվում եմ շատ անգամ, որովհետև ուսումնասիրելով պարզում եմ, որ երեխայի խոսքի բնականոն զարգացումը ընթացել է շատ բնական, գեղեցիկ, 3+ տարեկանում արդեն երեխան կարողանում է որոշակիորեն խոսել ռուսերենով, ուղղակի հնչյուններն են որոշակի դժվարություններով արտաբերվում, հետևաբար խոչընդոտ չեմ տեսնում այդ դեպքում, հետո ինքը հեշտությամբ անցում է կատարում նաև հայերենին, անգլերենին։ Ընդհանուր առմամբ երեխայի ուղեղը այնքան ճկուն է եւ ընկալունակ, որ ի վիճակի է լեզուներ սովորել երեխան մինչև 3 տարեկանն էլ, բայց քանի որ ռիսկեր կան, որ կարող է առաջանալ խոսքի տեմպի խանգարումներ, խոսքի ավտոմատիզացիայի խնդիրներ, խանգարումներ, չի խրախուսվում, որ մի քանի լեզու միաժամանակ երեխան սովորի, քանի դեռ կոմունիկացիա հաղորդակցում չունի որևէ դոմինանտ լեզվով։ Այդպես։ Տիկին Խառատյան, նաև խոսքի ուժ զարգացման զուգահեռ նաև կա խոսք, բայց երբ որ երեխան սկսում է խոսել կակազելով, դա ինչ խնդիր է եւ հիմնականում պատճառը որն է, որ երեխաները կակազելով են արտահայտում իրենց մտքերը։ Կակազության մասին անդրադարձը կարելի է կապել երկլեզու ընտանիքների եւ այլ այդ մեծ ծավալով խոսքի ընկալման հետ եւ այսօր բավականաչափ մեծ թիվ է կազմում նաև կակազությունը եւ նորից վիճակագրությունը կբերեմ առողջապահական համաշխարհային կազմակերպության տվյալների եւ այնտեղ նշվում է, որ փոքրիկների մոտ կակազությունը ավելի մեծ թիվ է կազմում, քան մեծահասակների մոտ ընդհանուր բնակչության 5% երեխաների կակազող երեխաներ են, իսկ մեծահասակների մոտ 1% է ընդամենը կազմում այս խնդիրը։ Հետևաբար կարելի է երկու տեսանկյունից դա դիտարկել։ Առաջինը, որ երեխաները շատ խոցելի են նյարդային համակարգի նուրբ լինելու եւ այսօրվա շատ խելահեղ ինֆորմացիայի ծավալի պայմաններում եւ երկրորդը, որ փաստորեն հնարավոր է հաղթահարել վաղ տարիքում երեխայի այս դժվարությունները եւ մեծահասակների շրջանում արդեն տոկոսը պակասում է տվյալ խնդիրի ունենալու եւ ուրախություն մեզ ամբողջ աշխարհում մեծ տոկոս է կազմում հաղթահարման թիվը Այստեղ կարևորվում է պարզապես հասկանալ մեխանիզմները երեխայի մոտ ինչից է առաջացել տվյալ խնդիրը, ինչ ճանապարհներ կարող ենք լուծումներ տալու համար գտնել, ծնողների ներգրավելով իհարկե միանշանակ եւ երեխայի անհատական ունակությունների բացահայտումը, դա process-ի մեջ է հասկանալի դառնում։ Իդեպ մինչև 5 տարեկան կակազությունը ոչ միշտ է անվանվում կակազություն։ Ինքնուրույն կարող է անցնել։ Այո, ոչ թե ինքնուրույն, այլ մի փոքր միջամտության շնորհիվ։ Կակազությունն էլ ունի իր տարբեր պատճառներից ելնելով հիմքերը եւ հետեւաբար, եթե ժառանգական բնույթ չի կրում, եթե նյարդային համակարգից եկող նյարդաբանական խնդիրներ չեն հիմքում, ապա շատ ավելի հեշտ է լինում հաղթահարման մեխանիզմները մշակելը։ Իսկ պատճառի մասին, պատճառն էլ նաև էկրանները կարող են լինել, ինչ իմաստով, որտեղ երեխան կարող է ներկա լինել այնպիսի տեսարանների, որտեղ վախ ներխնչող կամ հուզական ինֆորմացիա փոխանցվի եւ երեխան չկարողանալով վերլուծել դրա հետևանքով ունենա որոշակի դժվարություններ։ Բացի այդ նաեւ շրջապատում եղող էմոցիոնալ միջավայրային եւ այլն դեպքերը, որ հաճախ այսօր պատահում են, վիճաբանություններ ընտանիքում, սխալ հարաբերություններ, որ երեխան դեռ ի վիճակի չի վերլուծելու եւ դա այդ ստրեսը կարող փոխանցվի եւ ազդեցություն ունենա երեխայի խոսքի զարգացման վրա։ Իդեպ մի բան էլ, որ դրական հույզն, դրական ստրեսն էլ կարող է պատճառ լինել, որ անսպասելի ինչ-որ միջոցառումների ժամանակ անսպասելի երևույթները, բուռն ապրումներ առաջացնեն, կամ ասենք տեղափոխությունը, հանգստի տեղափոխվելը, երեխայի նոր միջավայրում հայտնվելը, գումարվեն մի քանի գործոններ եւ արտահայտվի, ինչը այսօր շատ է։
Երբ որ արդեն կա խնդիրը եւ ծնողները դիմում են մասնագետի, ինչ քայլերից եք սկսում ամենաառաջինը, ինչպես եք սկսում աշխատել երեխաների հետ։ Շատ լավ հարց տվեցիք։ Լոգոպեդի մասին է այսօր զրույցը, բայց ես ուզում եմ թիմային աշխատանքի կարևորությունը այստեղ նշել։ Կոնկրետ կակազության դեպքի հետ կապված եկեք քննարկումը տանենք այս անգամ։ Ուրեմն այնտեղ նշեցի, որպեսզի ճիշտ ուղղորդենք, ճիշտ ուղղություն որդեգրենք, բռնենք, այսպես ասած, որ երեխային ճիշտ օգնենք, պետք է հասկանանք պատճառը։ Դրա համար, եթե կա կակազություն, եթե կան կմկմոցներ, եթե կան դժվար խոսք, տեմպի խանգարումներ, ուղղորդումը միանշանակ նյարդաբանինն է։ Ծնողը երեխայի հետ պետք է դիմի նյարդաբանին, որպեսզի նյարդաբանը կենսաբանական հիմքերի ուսումնասիրությամբ բացահայտի, արդյոք ինչպիսին է պատճառագիտությունը տվյալ դեպքում։ Դրան հաջորդում է, եթե հարկ կա որոշակի դեղորայքային միջամտություն բժշկի կողմից, որոշակի ռեժիմի կամ ինչ-որ պրոցեդուրաների նշանակում, որը միայն բժիշկը կարող է կատարել։ Այնուհետև ուղղորդումը գնում է բացի լոգոպեդից նաև հոգեբանի մոտ, որովհետև ինչպես նշեցի, հոգեբանական, սոցիալական ֆակտորները մեծ դեր են խաղում հաճախ երեխայի նման խոսքի դժվարությունների առաջացման համար, եւ այստեղ հոգեբանը ուսումնասիրելով հիմքերը էմոցիոնալ եւ ծնողի պատմած պատմություն եւ այլն, կազմում է անհատական պլան, ուղղորդվում։ Իսկ զուգահեռ միանշանակ լոգոպեդի աշխատանքն է իրականացվում, որովհետև խոսքի թերապիստը, խոսքի շտկողը, մասնագետը լոգոպեդն է, եւ այս թիմի ամբողջ ներգրավմամբ մենք ունենում ենք արդեն ուղղություն, ուր տանենք մեր քայլերը, որպեսզի հաջողվենք հնարավորինս շուտ։ Այս ամենի գլխավոր դերակատարներից է ծնողը, որը որ սկզբնական շրջանում առանց երեխայի նույնիսկ ներկա է լինում եւ զրուցում ենք եւ մանրակրկիտ վերլուծություն ենք անում, ինչ կարող ենք այս պարագայում կիրառել եւ տան պայմանների հետ կապված, եւ երեխայի ռեժիմի հետ կապված, եւ նաեւ միջավայրային մանկապարտեզը կլինի, շփման շրջանակը կլինի, ու այդ ուղով սկսում ենք շարժվել։ Այստեղ ներառվում են շնչառական վարժություններ, խաղային թերապիան է անպայման, որովհետև մինչև 5 տարեկան երեխան խաղով է, որ համագործակցության մեջ է մեծահասակի հետ։ Շատ կիրառական են այն մեթոդիկաները, որոնք որ արդեն ապացուցել են իրենց արդյունավետությունը, այդ թվում Անդրոնովայի Հարությունյանի մեթոդիկան է, ձեռքի տեմպավորման, տեմպ տալով խոսքին հաղթահարման, եւ այդպես ինչքանով փորձեցի մանրամասնել, կարծում եմ ավելի բաց դարձավ թեման։ Երբ որ կակազությունը կամ խոսքի խանգարումը լինում է ոչ թե ձեռքբերովի, այսինքն ժամանակի ընթացքում, այլ լինում է ժառանգական, դա լինում է ինչ-որ չափով բարելավել խնդիրը։ Միանշանակ բարելավում հնարավոր է, այո։ Մենք եթե վաղ ախտորոշման, վաղ միջամտության շրջանակներում հաղթահարում ենք եւ մտածում ենք ինչպես անել, որ չշարունակվի, ապա եթե կա խնդիր, որը որ ժառանգական է եւ շարունակական բնույթ պետք է ունենա, այս դեպքում մտածում ենք ինչ մեխանիզմներ կարող ենք տրամադրել անձնավորությանը, ով ինքնակարգավորման, ինքնաղեկավարման միջոցով կարողանա ավելի հեշտացնի իր խոսքային խնդիրը։ Եվ դա նույնպես հնարավոր է լինում եւ նույնիսկ չնկատելի է դառնում հասարակության համար, ինչքան էլ որ նյարդաբանական տեսանկյունից անձը ունենում է այդ դժվարությունը։ Իսկ քանի տոկոսով է հավանական, որ խնդիրը լիարժեք անցնում է, բուժվում է։ Տոկոսներ չեմ ասի, անգրագիտություն դա կլինի, որովհետև անհատական մոտեցումը շատ կարևոր է։ Համենայն դեպս վիճակագրությունը ցույց տվեց, որ մեծահասակների մոտ քիչ տոկոս է կազմում այս խնդիրը, հետևաբար հաղթահարելի է, նշանակում է տոկոսային առումով դա բավականաչափ հաղթահարելի խնդիր է։
Երբ որ մեծահասակների մոտ է լինում այդ խնդիրը, այսինքն դա արդեն գալիս է էլի փոքր տարիքից, թե մեծահասակների մոտ այլ պատճառներով է լինում կակոզը։ Եթե նոր է առաջանում, լինում է իհարկե մեծահասակ տարիքում էլ է նոր առաջանում, մեծ ուժեղ ստրեսների հետևանքով եւ վերջին պատերազմական շրջանում ինձ շատ դիմեցին այդ խնդրով մեր երիտասարդները, ովքեր պատերազմին մասնակից էին եղել եւ իրենց մոտ առաջացել էր այդ խնդիրը, նրանք ընդհանրապես չէին առնչվել մանուկ հասակում այդ խնդրին։ Հետևաբար, այո, մարդը այս խելահեղ աշխարհում, այսօրվա մեր ամեն օր, չգիտես ինչ լուր կլսես, խելահեղ աշխարհում շատ խոցելի է իր կենսաբանական տեսակով։ Հետևաբար պետք է միշտ զգոն, զգուշ, ուշադիր լինենք մեր հանդեպ, մեր առողջության հանդեպ, փորձենք հնարավորինս քիչ ստրեսային երևույթներին առնչվել, ինչքանով հնարավոր է։ Նու կարող ենք քիչ լուրեր նայել այս դեպքում, եթե անխուսափելի է, բնական է, հետևաբար պետք է դիմել մասնագետի։ Իսկ Տիկին Խարատյան, բուժումը եւ նաեւ թե որքան կտևի պրոցեդուրան, դա նույնպես անհատական մոտեցում է։ Այո, սա շատ կարևոր հարց է, իդեպ, որովհետև յուրաքանչյուրը դիմելով մասնագետին ցանկանում է կոնկրետ ժամկետ հասկանալ, պատկերացնել, ինչ ժամկետներում ունենալու են արդյունքներ եւ այլն, եւ դա նորմալ է, ցանկացած հարցի հետ կապված մենք ուզում ենք պլանավորում ունենալ, բայց այդ դեպքը չէ, քանի որ հաղթահարելը մեծ մասամբ պայմանավորված է երեխայի անհատական ունակություններով եւ մի շարք գործոններով, որոնք շատ անգամ հնարավոր չէ կառավարել, ինչքան էլ մենք ցանկանանք, ինչքան էլ չուզենանք ընտանիքում ստրես չլինի, սակայն կարա լինի, ինչքան էլ չցանկանանք, որ երեխան միջավայրում հայտնվի, որտեղ որ իր խոսքին սխալ են վերաբերվում, դա նույնպես բացառել հնարավոր չէ այսօրվա աշխատող ծնողի պարագայում օրինակ մանկապարտեզի դերը, մյուս հաստատությունը եւ այլն, այս ամեն ինչին ոնց որ զուգահեռ տատանվելու է հաղթահարելու ժամկետը եւ 1 ամսից սկսած կարելի է հաշվել մինչեւ 1 տարի, որ աչքի առաջ ունենանք, որ այս խնդրի շտկման հաղթահարման համար ժամանակ է մեզ անհրաժեշտ լինելու։ Իսկ հատկապես կակազության հետ կապված խնդիրները ինչ եք նկատում տարեստարի տղաների մոտ է ավելի շատ տարածված, թե աղջիկների։ Տղաների մոտ վիճակագրությունը 3-ից 4 անգամ ավել է ցույց տալիս, որ տղաների մոտ ավելի շատ է նկատվում։ Իսկ կա պատճառ հստակ։ Հստակ պատճառ ինքս չեմ ուսումնասիրել, բայց ենթադրում եմ, որ աղջիկները լինելով ավելի էմոցիոնալ, նրանք կարողանում են իրենց ստրեսը դուրս բերել ինչ որ ձևերով, ի տարբերություն տղաների, ինչքան էլ փոքրիկ են նրանք ներս գցելու, այսպես ասած, ինքնամփոփ երևույթները ինքնուրույն տանելու տեսակ ունեն եւ դրա համար իրենք ավելի խոցելի են, դրա համար կանայք եւ աղջիկները պետք է ավելի ուշադիր լինեն տղամարդկանց հանդեպ։ Համենայն դեպս ուժեղ սեռը հանդիսանում է տղամարդը, բայց ուժեղությունը նաեւ հենց դրանում է, որ մասնակից չի ուզում դարձնել իր խնդիրներին, իր ստրեսային իրավիճակներին, մյուսներին, նույնիսկ փոքրիկ երեխա տարիքում։ Տիկին Խարատյան, դուք հաճախ նաև ամենաշատը երևի աշխատում եք երեխաների հետ, այ երեխաների հետ աշխատելուց ինչ նրբություններ եւ ինչ բարդությունների եք հանդիպում, ինչպես եք աշխատում հիմնականում երեխաների հետ, ինչ բարդություններ կան երեխաների հետ աշխատանքում։ Բարդություններ, առաջին անգամ եմ այդ հարցը լսում, իրականում իմ համար երեխաների շրջապատը ավելի դրական ասոցիացիա է տալիս, քան բարդություն ասվածը կարծում եմ հնարավորություն ստեղծելն է երեխայի հետ ելքեր գտնելու, կարծում եմ դրան էր վերաբերվում հարցը, բարդ է այնքանով հաճախ լինում, երբ երեխան մոտիվացված չէ խնդրի հաղթահարման համար, օրինակ, իրեն տպավորություն է ստեղծել, որոշակի տարբեր տեղեր այցելել են, նույնիսկ բժշկական հաստատություններ, միգուցե կամա թե ակամա, որ
այնտեղ իրեն ավելի լարված միջավայր է ակնկալվում, սպասվում, քան խաղային ու դրական էմոցիաների հարուստ վայր։ Հետևաբար մեր մասնագետներից դեպքում, մանուկների, փոքրիկների հետ աշխատող մասնագետներից դեպքում առաջնահերթ դրական միջավայրի ստեղծելն է, եթե կարողանում ես դա ապահովել, երեխան սկսում է քեզ վստահել։ Ամենադժվար պահը համենայն դեպս կարող եմ իմ մոտ 20 տարիների պրակտիկայից նշել, որ դա է, եթե առաջին իսկ հանդիպմանը դու չես կարողանում համոզել երեխային, որ այստեղ լավ է, այստեղ իր համար է լավ լինելու եւ մենք բոլորս ամեն ինչ անելու ենք, որ այլ ավելի ուրախ եւ բավարարված մանկություն ունենա, հաջորդ քայլերը միանշանակ դժվար են լինելու։ Համոզել, ստիպել եւ այլն նման դեպքում մենք չենք կարողանա աշխատել այդ ամենանուրբ տեղի խոսքի զարգացման վրա։ Նաեւ քանի որ այս ոլորտն է բազում զարգացած է եւ շատ են նաեւ մասնագետները, այս դեպքում ծնողները ինչպես կարող են ճիշտ քանի որ նշեցիք երեխաները նաեւ հոգնում են որ տարբեր կլինիկաներ են այցելում, ինչպես լավ մասնագետ գտնել, ինչը հաշվի առնել։ Շատ տեղին հարց է, որովհետև այո, մի տեսակ դառնում է նորաձև, այսպես ասած, նման մասնագիտությունների ընտրությունը, եթե դու սեր չունես երեխայի հանդեպ, մղում չունես այս մասնագիտության նկատմամբ եւ հետաքրքրված չես, բայց քանի որ պահանջարկը մեծ է, կարելի է ընտրել նաեւ այս մասնագիտությունը։ Ես այս պահին, որպես եթերի մասնակից, ուզում եմ խորհուրդ տալ, խրախուսել, նաեւ ասել բոլոր այն երիտասարդներին, ովքեր ուզում են ընտրել այս մասնագիտությունը, անպայման հաշվի առնեն այդ հանգամանքը։ Եթե սեր ու նվիրում չունեն երեխաների հանդեպ, խնդրի շտկելու անհրաժեշտություն ունեցող անձանց հանդեպ, ապա ավելի լավ է մեկ այլ էլի նորաձև մասնագիտություն ընտրեն, որովհետև այստեղ մենք գործ ունենք մարդկանց առողջության հետ, մանուկների հետ, նրանց ներաշխարհի հետ եւ հետեւաբար չի կարելի անգրագետ մոտեցմամբ մասնագետ լինել, մասնագետ դառնալ։ Իսկ մասնագետի ընտրությունը այսօր Փառք Աստծո հնարավորությունները մեծացել են, տարբեր հարթակներով հնարավոր է ճանաչել մարդուն որպես մասնագետ, որպես մարդ, որպես թիմի անդամ, որովհետև ինչպես նշեցի, սա թիմային համագործակցություն է նաև պահանջում, հետևաբար այդ ամեն միջոցներով կարող են հետաքրքրվել եւ առաջին հերթին հասկանալ կրթվածությունը տվյալ մասնագետի, ինչ մակարդակում է, մասնագիտական վերապատրաստումներ ինչ կարգով է անցել, ինքնավերապատրաստումներ արդյոք անցնում է տվյալ անձը, որովհետև ամեն օր փոփոխությունների է ենթարկվում բոլոր բնագավառներում գիտությունը եւ հետեւաբար պետք է անդադար ռիթմի մեջ լինել, հա, զարկերակին պահած, այսպես ասած, եւ նաեւ պրակտիկայի ընթացքում ինչ հաջողություններ է գրանցել տվյալ մասնագետը եւ ինչ օձիվներ ունեն այդ մասնագետի մասին, այսպես ասած, եթե ռուսերենով մեկնաբանեմ, որովհետև գործը խոսում է մարդու անցած ուղու մասին ավելի բարձր, քան ուրիշ կերպ։ Նաև մեր զրույցը ամփոփելով ես կցանկանայի խորհուրդ տայք նաև ծնողներին ոչ միայն լոգոպեդի աշխատանքը, ծնողները ինչով կարող են օգնել նաև լոգոպեդին եւ երեխային, որպեսզի վիճակը բարելավի երեխայի։ Ահա, շատ լավ։ Ծնողների հետ կապված կարող եմ մի քանի բան առանձնացնել, հաճախ մենք ուզում ենք ասել ծնողը ինչ անի, բայց տվյալ պարագայում ես ուզում եմ ասել ծնողը ինչ չանի, որովհետև հաճախ բաներ կան, որ ծնողը էմոցիոնալ ֆոնից ելնելով, հաղթահարելու ավելի մեծ ցանկությունը ունենալով դրդված, սկսում է
ավելին անել, քան անհրաժեշտ է, օրինակ կակազության դեպքում, եւ մի շարք սխալներ թույլ տալով կարող է խորացնել երեխայի մոտ առաջացած նոր այդ կմկմոցները։ Եկեք մի անգամից շարքը ասեմ, տվյալ խնդրի հետ քննարկման շրջանակներում, օգնենք ծնողներին, հա, այս պարագայում։ Ուրեմն, եթե երեխայի մոտ առաջացել է կմկմոցներ, կապ չունի, վախ է եղել, ստրեսային իրավիճակ է եղել, ինչ պատճառներով չբացահայտված, պահի բացահայտել են, որ երեխան արթնացավ եւ սկսեց կմկմալով խոսել, համենայն դեպս այդ փուլից սկսած անհրաժեշտ է հնարավորինս չխոսացնել երեխային, անդադար խոսք չպահանջել երեխայից, որովհետև երեխայի օրգանիզմը ինքնակարգավորման պրոցեսի մեջ է սկսում ներառվել բնականից եւ հնարավոր է երեխան դառնա քչախոս։ Պետք չէ դրանից վախենալ եւ անընդհատ դրթել, որ երեխան խոսա։ Ոչ, այդ դեպքում հենց պարտադիր է քչախոս դառնալ եւ երեխայի հանդեպ եւ երեխայի պահանջի հանդեպ։ Հաջորդը, եթե երեխան ցանկանում է այդ ընթացքում համենայն դեպս որևէ բան ասել, դիմել կամ խոսել իր նախկին ոճով եւ նրա մոտ չի ստացվում, կմկմոցներն ավելի շատ են, քան բնականon խոսքը, խնդրում եմ պարզապես, որ ծնողները չընդհատեն երեխայի խոսքը, արտառոց չվերաբերվեն եւ ասեն ավելի լավ խոսիր, մի հատ լավ շնչիր, մի հատ նորից ասա, իմ նման ասա, ոչ, դա նորից խանգարելու է եւ վնասելու է երեխայի խոսքի զարգացմանը, հետեւաբար այդ պարագայում պետք է երեխային լսել ամբողջությամբ եւ պետք է կենտրոնանալ երեխայի ասած խոսքի բովանդակության վրա, քան խոսքի ձևի։ Եվ ապա հնարավորինս քչացնել ինֆորմացիայի աղբյուրները, նոր գիտելիքներ տալը, այսինքն пассив վիճակը հնարավորինս պահպանել, որ օրգանիզմը գլխուղեղը կարողանա կամած կոմպենսատոր մեխանիզմների միջոցով նորից վերականգնել բնականon խոսքի զարգացման ընթացքը։ Եվ այստեղ մի բան էլ, որ ծնողներին հասանելի լինի, կարող են օգտագործել ավելի մեխանիկական խոսքի կենտրոնների հետ կապված խոսքային նյութեր, դա բանաստեղծություններն են, երգերն են, հաշվելը, նմանատիպ առաջադրանքներ կարող են անել երեխայի հետ, ակտիվ պահելով խոսքի մեխանիկական կենտրոնը, իսկ սպոնտան խոսքի կենտրոնը ավելի пассив լինելով ինքնավերականգնման կգնա։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր զրույցի համար եւ հուսով եմ, որ հեռուստադիտողների չաթերին ձեր խորհուրդները հաստատ պետք կգան։ Շատ շնորհակալ եմ, սիրով փորձեցի հնարավորինս խորհուրդներ տալ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք լոգոպեդ Քրիստինա Խառատյանի հետ։ Այս պահին դիտենք տեսահոլովակ, վերադառնանք եւ շարունակենք հաղորդումը։ «1765 թվականի հունիսի 17-ին հիմնադրվել է Սանկտ Պետերբուրգի Էրմիտաժը։ Դա Սանկտ Պետերբուրգն է հիմնադրվել Մոսկվայի սրտում գտնվող կերպարվեստի եւ դեկորատիվ արվեստի թանգարանը։ Մենք ունենք պատրաստած Էրմիտաժի մասին պատմող տեսանյութ, հիմա առաջարկում եմ դիտենք այն։ Պատմության հսկայական էջերի միջից առանձնանում է մի անուն Էրմիտաժ։ Սանկտ Պետերբուրգի սրտում գտնվող այս թանգարանը ոչ միայն մշակութային գոհար է, այլև մարդկության ստեղծած լավագույն արվեստի պահոցներից մեկը։ Ամեն քայլափոխի այստեղ կարելի է զգալ ժամանակի շունչը, արվեստի հզորությունը եւ պատմության վեհությունը։ Էրմիտաժը հիմնադրվել է 1764 թվականին Ռուսաստանի կայսրուհի Եկատերինա II-ի հրամանով։ Սկզբում այն միայն կայսրուհու անձնական հավաքածուն էր։
Բերլինում գնվեց եւ Պետերբուրգ բերվեց 225 կտավ, որը վրձնել էին հոլանդական եւ ֆլամանդական նկարիչները։ Դրանք տեղափոխվեցին Ձմեռային պալատում Թագուհու ստեղծած պատկերասրահում, որը հետագայում կոչվեց Էրմիտաժ։ Էրմիտաժի գլխավոր շենքը կառուցվել է 1754-ից 1762 թվականներին, երբ ցուցանմուշները ավելացան, կառուցվեցին նորանոր շենքեր։ Տարիների ընթացքում այն դարձավ հանրության համար բաց հսկայական թանգարան։ Այսօր Էրմիտաժը ունի ավելի քան 3 միլիոն ցուցանմուշ, ներառյալ արվեստի և մշակույթի, պատմության ու հնագիտության նմուշները։ Ժամանակակից Էրմիտաժը բաղկացած է 6 շենքից, որոնք գտնվում են Նևագետի երկայնքով։ Էրմիտաժի կարևորագույն հանգույցը Ձմեռային պալատն է։ Էրմիտաժի 1.5 դարյա պատմության ընթացքում հավաքվել են շուրջ 3 միլիոն ցուցանմուշ, որոնց թվում են 15,000 նկար, 600,000 փորագրություն ու գծանկար, 12,000 քանդակ, 600,000 հնագիտական հուշարձաններ, 1 միլիոնից ավելի դրամներ ու մեդալիոններ, կիրառական արվեստի 220,000 գործեր։ Դրանցից մշտական ցուցադրմանն են ներկայացվում շուրջ 60,000-ը։ Այստեղ կարելի է գտնել Լեոնարդո դա Վինչիի, Ռեմբրանդի, Ռաֆայելի, Վան Գոգի, Պիկասոյի և հարյուրավոր այլ վարպետների գործեր։ Էրմիտաժի բազմազան հավաքածուն ընդգրկում է ցուցանմուշներ քարի մինչև մեր օրեր, իսկ դասական եվրոպական արվեստի հավաքածուով Փարիզի Լուվր և Մադրիդի Պրադո թանգարանների հետ մեկտեղ համարվում է աշխարհում լավագույններից մեկը։ Էրմիտաժում են ցուցադրվում Լեոնարդո դա Վինչիի 2 կտավ և Միքելանջելոյի 1 քանդակ։ Թանգարանն ունի շուրջ 2500 աշխատակից։ Էրմիտաժը կարևորագույն մասն է Սանկտ Պետերբուրգի կենտրոնական մասի, որը ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկի մեջ։ Պալատի ներսում զբոսնելը նշանակում է անցնել դարերի միջով, վայելել ցարական ճոխությունն ու պատմական ճարտարապետության հիանալի նմուշները։ Էրմիտաժը նաև կարևոր կրթական կենտրոն է, որտեղ անցկացվում են ցուցահանդեսներ, գիտաժողովներ և ուսուցողական ծրագրեր, նպաստելով մշակույթի տարածմանն ու գնահատմանը ամբողջ աշխարհում։ Էրմիտաժն ավելին է, քան պարզապես թանգարան։ Դա մի ողջ աշխարհ է արվեստի և պատմության միաձուլում, որտեղ յուրաքանչյուր այցելություն դառնում է անմոռանալի ճանապարհորդություն ժամանակի միջով։ Նշեմ նաև, որ 1935 թվականի հունիսի 17-ին է հիմնադրվել Երևանի բուսաբանական այգին։ Բուսաբանության այգու տարածքում հողամասերի տարբեր էքսպոզիցիոն մանրապուրակներում ներկայացված են բուսաբանաաշխարհագրական տեսանկյունից մի շարք հետաքրքիր տեսակներ, ինչպես նաև վայրի դեղատու, տնտեսապես արժեքավոր գեղազարդ և բազմաթիվ այլ տեսակներ։ Բացի այդ, կոլեկցիոն հողամասում ներկայացված են Հայաստանի մշակավոր բույսերի վայրի ցեղատեսակների մոտ 200 տեսակ, հատիկավորներ, հատիկաընդավորներ, բանջարաբույսեր, հատապտղայիններ և համեմունքայիններ։ Երևանի կիսաանապատային գոտում գտնվող այգու տարածքում ստեղծված հարուստ ու բազմազան բուսական հավաքածուները ծառայում են որպես ուսումնական բազա հանրապետության կրթական հաստատությունների, առաջին հերթին բուհերի տվյալ մասնագիտությամբ ուսանողների համար։ Այստեղ ներկայացված են մի շարք հազվագյուտ և անհետացող բուսատեսակների մոտ 70 տեսակ, որոնցից 38-ը ներառվել են Հայաստանի Կարմիր գրքի նոր հրատարակության մեջ։ Նաև ասեմ, որ հունիսի 17-ին նշվում է անապատացման և երաշտի դեմ պայքարի համաշխարհային օրը, որի համար հիմք է դարձել 1992 թվականին Ռիո դե Ժանեյրոյում կայացած գագաթնաժողովը։ Կարևորվելով միջազգային խմբակցությունների ջանքերի միավորումը գլոբալ բնապահպանական խնդիրների լուծման գործընթացում, անապատացման դեմ ՄԱԿ-ի կոնվենցիան ընդունվել է 1994 թվականի հունիսի 17-ին, իսկ ուժի մեջ է մտել 1996 թվականի դեկտեմբերի 26-ին։ Կոնվենցիայի նպատակն է անապատացման և հողերի ոչնչացման դեմ պայքարի և երաշտի հետևանքները նվազեցնելու գործընթացում միավորել պետական և հասարակական կազմակերպությունների։ Հայաստանի Հանրապետությունը ևս անապատացման դեմ ՄԱԿ-ի կոնվենցիայի լիիրավ անդամ է։ Սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ձեզ մաղթում եմ հաճելի օրվա շարունակություն, իսկ մենք արդեն կհանդիպենք վաղը։